Senin harbin çi mekene ait çav? Aile harbin ha. Bazen hep ya açık ne var çadıra yok. Korkma olmuşsun atıda çengi var. Yesim. Tıranit ameni spaseli. Ասկացա, մեր գալը անակնկալ էր, բայց հետի չի նշանակում, որ դու պետք է ձեր խոսալու ունակությունը կորցնեք։ Է, անակնկալ չէր ձեզի համար, ու դու գիտեք ով ակողքից կանգնածա։ Չէ, Մամիջան, ասլան չենք մանում ով այսկինը, չէ, անթարամ։ Հա, հա։ Իսկ ամեր չենք իմանում, ու գաղափարի չունենք, թե ով ակոկողքի կանգնած կինը։ Հարբիջանը, հաստատ չենք իմացել։ Բա որ չենք իմացել, հերեք ես սեղանը կցերած, բաս։ Անդարամ, հերեք ես սեղանը կցեր։ Չենք սեղանը կցեր։ Գարսևան, Այսօր մեզ համար տոնական օր է, մենք էլ որոշել ենք էպես միթետև նշել է տոնը։ Իշտ տոնական օրա, որ ենք կան եմ ուզում իմանամ։ Քերջան, այսօր։ Ինչո։ Հաստոցա շինարի օրնը։ Հա, Մամիջան, դեղի ասում, այսօր Հաստոցա են եմ է, շինարան։ Հաշին որնան է, մեկ է չի էլի։ Կամնի է, չի էլի որ։ Հաշեց ուզում մեր հատորի պրոքան։ Ոյ Մամիջան հեր չեմ ուզում չի գել։ Ես բավակ։ Չի գել դուրդեմ, ու դիմաց բավակ։ Մամիջան։ Ամիջան, չես ուզում ծանոթացնես մեզ, քո է ժամանած ծանոթողուք հետ։ Քուրի ժան, կասի ասամ, ամենիտ ասեմ, որ հեծ հիմա սկսվում է ամենամեծ անակնկալը, ոչ մեկըտ չեք իմանում, թե ով այն կողքի կանգնած իկական սարի ներկայացիչը։ Հա, Մամիջան, ով է։ Ով, հա, որ Հարբիջան։ Հորոմ Սիմնա, իմ կնիկա։ Մեկ է դու ամուսնացարդիս, հա, որ սակո կնիկնա։ Ա ինչ է մեծ մամա, ոնց որ ասում էր, մարդու ճակատին ինչ գլացա էտի։ Չի գյալ դու տեմ, արյարյարի մերմեն։ Արի Մամիջան, արյարյարի, արի մերմեն է մամենքը, մաշիկանի մեր, հանայի։ Շոգում ես ինչ ծիրկը, այնց ձև ենք բրնե, յանը մենք ոչ բանից կուրսի չենք։ Կատը տայելի։ Ուննել է։ Հայքաշ։ Մերտեն չակ։ Լավ, տար։ Լավն ամոնիճան։ Հայքաշ։ Աշխարի բոլոր բարիքներ եմ ծանկանում ձեզ։ Շնորհավորակ չիք ճարում։ Շնորհակալ եմ։ Սկուշ։ Քերջան, Ես եմ Գարսևանն եմ, Անդարանի ամուսինը։ Հարբիջան, շատ ուրախ եմ, որ դու վերջապես քեզ արժանի կինես գտել։ Ես միշտ գտնում եմ ճան։ Քերջան։ Մի պոժան ծավտարը։ Շնորհավորում եմ։ Մերսի, օմրաս։ Հուսով եմ, որ քո գալով մեր ընտանիքի իրավիճակը չի փոխվի դեպի վատը։ Քերջան, շնորհավոր։ Քերջան, ծավտարը։
Ինչ ասած նայում որ կնյաս։ Հետ։ Պրոստը մեկին նմանացի։ Դա ո՞ն նմանացուր։ Կնյաս։ Հռոմսին։ Պրոստը գնա։ Դե, քանի որ ընտանիքի անդամների հետ առաջին ծանոթությունը կայացավ, հիմա առաջարկում եմ նստել սեղանի շուրջ ու ավելի մոտիկի ծանոթանալ։ Ահա, քույրի ջան, մեռում եմ սոված, արի, արի, արի։ Սպաս, հլա, սպաս, հլա, սպաս։ Բաբա մագետեն սովորություն չկա, որ հարսը քողով սեղանն ըստի։ Մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, հարսը պետք է քողը հանի, երեսը տեսնենք, բա։ Հա, ճիշտ ես ասում ես, մամա, հանի հուրի ջան, հանի բոլորը մեր օքեն։ Հլա, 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 հլա։ Լավ, ոնց կուզեք։ Արզիտաժան, չեմ հասկանում, ինչ ես մնում Մոսկվայում, է? Դե բացատրեցի էլի, մամ ջան, ընկերուիս խնդրեց, որ այսօր մնամ Մոսկվայում, մասնակցեմ իր ծնունդին, իսկ վաղ արդեն ես Երևանում կլինեմ, խոսք եմ տալի, մամ ջան. Վայ Զիտաջան, չես պատկերացնում, ինչքան եմ կարոտել քեզ ու երեխային, չես պատկերացնում։ Ռոպե առաջ ուզում եմ ձեզ տեսնել, բայց ինչ պատրաստություն եմ տեսել, վայ։ Հասկանում եմ, մամ ջան, վաղը կգանք, համ կարոտներս կառնենք, համ էլ մի լավ քեֆ կանենք, մի օրը ոչ մի բան չի փոխի, մամ։ Հա, Զիտաջան։ Հարցրա, փայլակը գալու է, իսկ կանես։ Զիտաջան, Եմ որ ասացիր, թե փայլակը Ամերիկայից գալու է, ճիշտ է։ Հա, բա ինչ, ամբողջ ճանապարհին այնքան խոսեց, գլուխս տարավ, մամա, հեսա ուր որա կգա տուն ձեր սիրելի փայլակը, մամ։ Ինչ էլ սիրելի կտար, հող եմ դրա գլուխը, հա, հա, ճիշտ ես ասում, Զիտա ջան, դե ուրեմն վաղը ցերեկվա ռեյսով կթռնեք, անհամբեր սպասում ենք, եղավ Զիտա ջան, պակա։ Ինչ, հիմա գալիս ա փայլակը։ Հա, Սերոշ, գալիս է, դու քիչ էիր, երկրորդն էլ է գլխիս ավելանում։ Ինչ ես դզնայում քերակին։ Սերոշ, դու գիտես չէ, ես աղակին եմ, ուտելու վրա էլ չեմ խոսում, բայց քո տունը շինվի, մի ժամվան վեջ 5 կիլո խնձոր կերար։ Չէ, հաշված որ պոչերն ու կորիզներն էլ հետ ես ուտում։ Լավ է, քերակին ջան, խնձորը այլի, այս սաղիրան հետ որ վեսնես մի 1000 դրամի չի գա։ Ախր կարևորը փողը չի է, չի կարելի ստամոքս այդքան ծանրաբեռնել։ Կարող է դու էլ ճպելի նման ցուցակ կազմես, հաշիվանես 10 ձեռս, որ բերեմ մուծվեմ։ Հիմար մի խոսի, գիտես որ նման բան չեմ անում, ուղղակի ես քո առողջության մասին եմ մտածում։ Ել չեմ ուտում, հովկերով ամոթ իրան։ Այնքան չեմ ուտել, մինչև զորով ուտացնեք։ Բայց դու քո ասացին հավատում ես։ Հա։ Դե լավ, կտեսնենք, կտեսնենք։ Բայց հիմի ես լրիվ ուրիշ բան եմ մտածում, ուրիշ բան է ինձ անհանգստացնում։ Հանկարծ խեղճ ասկանաս նիմանա, որ փայլակը գալիս է, լրիվ կկատաղի։ Կատաղի։ Հա։ Կատաղել է քիչ է քերակին։ Բարև Ռուջան։ Բարև ասկանաս։ Ստե կանֆե դա բանա թորնիկիս համար։ Ապրես կյանք։ Հալը տուլ տենամ։ Կաշի ձերը դայտ բոմշ, ասի թորնիկիս համարը,
Ա, բայց թորնիկը դեսոր չի գալու, քերի։ Հետքի որ։ Զիտան զանգեց Մոսկվայից, ընկերուհու ծնունդն է, մնալու է վաղն է գալու։ Հելա, ոչինչ, թող վաղը գա։ Կարևոր է երեխեն մոտ գա արդեն։ Ինչա, ինչ է գիրարել ես նայմ։ Ասկանար չապ, մի բան եմ ասելու, բայց խոստացի, որ չես կատաղելու։ Ինչ պտի ասես, որ։ Խոստացի, որ թետև կտանես։ Հելա ավել է այկ կնիք հերիք հան ներվերիս հետ խաղաս, ասա տենանք ինչ այղ է։ Ասկանար չան, Ամերիկայից պայլակն է գալիս։ Ինչ անենք, գալիսա թողգա, ոնց որ ասմա հայրենիքը անհամպես սպասմա իրա վերադարձին։ Ոնց, բա չես կատաղում, որ այդ փողերը տարավ թռավ Ամերիկա գցեց քեզ։ Երբ է գալի այդ գյադեն։ Զիտան ասեց, ուր որ ես տեղ կլինի։ Եղավ, թողգա, պայլակ ես դուր կմտնի, բայց տեղից իրան որդները տնգած կհանեն դուրս։ Բա։ Բա։ Նա ես ինչ է մտածել ես աննորմալը։ Եսիմ։ Եսիմ։ Այդ տղա, գնա մի հատ ես ինչ եմ ոգոնել քերի, թանգարց հիմարություններ չանի։ Դե չոր անելու սրնի պտի ինձ նայ, հա։ Չէ, հաստատ գլխներից փորձանք է բերելու, ես ազի զորով։ Այ մամա ջան, այ, աշխարհում ամեն ինչ կպատկերացնեմ, բայց որ այդ անամոթը երկրորդ անգամ մեր տուն հարս կգա, նույնիսկ ամենավատ երազում չի ուզենա տեսնել։ Մամ, բայց վստահ ես, որ ինքը համեստներ։ 100% ինքնա բա ո՞վ է։ Պապամ, մագի արբիս չասած, որ այդ անունը Հռոմսի համեստ չի։ Իբր դժվար է, հա, անունը փոխել։ Բա քիթը, խալը։ Դա պլաստիկ վիրահատության միջոցով։ Հիմա ամեն ինչ էլ կարում են դզեն, թե քիթը փոքրացնեն, թե խալը վերացնեն, ընդ որ դա 100% համեստն է։ Սպասեք, ժողովուրդ։ Իսկ հնարավոր չի, որ մենք սխալվենք, հա։ Գուցե այդ աղջիկը պարզապես նման է համեստին ու մենք իզուր տեղը մեղադրում ենք նրան, հա։ Բայց ոնց կարող է դու նման բան ասես, Գարսելան։ Ոնց կարող են նրանք այդքան նման լինել իրար։ Նույնիսկ ձայնն էր համեստինը։ Բայց ինչի՞ մենակ ձայնը։ Շարժ ու ձևը, միմիկան, չէ 100% համեստն է։ Պապամ, արբիս մեկ է չասա, որ Թեհրանը ծանոթվի հետը։ Հա, հետո ինչ, ինչ։ Այդ աղջիկը ահագի ժամանակ Հայաստանում չէր, երկար ժամանակ ոչ մեկ չգիտեր իր տեղը։ Ասում են Պարսկաստանում է եղել, հետո քերուն դեր տեսել է, համոզել է, հետո փսակվել է։ Նայ, հիմա ուզենք թե չուզենք, Հռոմսի մը արբիս կնիկնա։ Հիմա քամոք էսա մեր վազը, պետք է մեր ձևը ընդունենք։ Դու հասկանում ես ինչ ես ասում, այ կնիկ։ Ո՞նց ընդունենք։ Դու գիտես գոնե թե այդ անամոթը ինչ օիններ է հանել արբի գլխին, հա։ Հլը մի մասին չեմ ասում, կյանքներս կերելա։ Չէ, հնարավոր չի, պետք է այդ աղջիկը ձեռից բռնենք, շպրտենք դուրս, քանի սաղիս իրար չի խառնում։ Ես դեռի համաձայն։ Պապա, բա արբիս։ Դու արբին ի՞նչ է, արբին ի՞նչ, ինքն էլ պետք է ընդունի, որ դա համեստն է, չի ուզում թող իրան էլ վերցնի այդ աստեղից։ Յահ, այդ ոնց թե վերստեն ձերից ընկցեն կենքով, հասավում էտ ականջի տակից տվել եմ մեջտերից ընկերթաս հայքաս սապատ, արբիս գցեն կենքով։ Լսի տակ, այդ աղջիկը եթե մի շապատ ես տան մեջ ապրի, դուք ու ձեռով վզից կբռնես ու դուս կշպրտես։ Պապամ, առաջի հերթի, հլա ամենս պետք է մետ համոզվենք, որ եսի համեստը Հռոմսի մը չի, նոր որոշում տանք, բա։ Բա տարիքի այդ աղջիկը այսնան կապ չունի այդ անաբուրի հետ։ Լսի տատ, մենք բոլորս էլ համոզված ենք, որ դա համեստն է։ Իսկ դա հնարավոր չի, որ միաժամանակ բոլորով սխալվենք։
կարող է պատահի, Լիպոջան, կարող է պատահի։ Իհարկե դրա հնարավորությունը շատ քիչ է, բայց չի բացառվում, որ նրանք բոլորովին տարբեր մարդիկ լինեն։ Լավ, ասենք թե տարբեր մարդիկ են, գործի մաճան։ Բայց մենք ո՞նց ճշտենք դա, հա՞։ Ո՞նց համոզվենք, որ սա համեստը չի։ Այն արդ ես չեմ հասկանում, թե խի է կեսկո մեկում ընգե։ Սա ախսիր պարզավ այդ համեստն է։ Սպասի, կնյաս, սպասի։ Իհարկե բոլորս էլ այդպես ենք մտածում, բայց պետք է նաև մյուս տարբերակ ուսումնասիրել։ Բայց ո՞նց, պապ։ Մի րոպե պատկերացնենք, որ Հռոմսին ու համեստը իրար հետ ոչ մի կապ չունեն, ու մենք նրա անցյալը պետք է ուսումնասիրենք։ Դա ծնողներ կունենա, չէ՞, բարեկամներ, ազգականներ, ծանոթներ, որոնք կապացուցեն, կհաստատեն, որ սա նույն մարդն է, ինչ որ իրեն ներկայացնում։ Աշարի տեսաճան ախերիմ, մարսվերա ժանես 30 տարի ա քեզ ճանաչում իմ, առաջին անգամ մեղքը գլխին բանասավ, ես եմ իզան խփեմ Թեհրան, ամեն բան կիմանամ, մասիսից։ Ոայ, մեզ մամ ջան, շատ, շատ լավ գաղափար է, ի վերջո մենք այդ բոլոր հարցերի պատասխանը կստանանք։ Հելը մի րոպե, մասիսին քի եք զանգում, ուզում եք ասեմ մասիսին ինչ ասելու, ասելու է այստեղ ես հարցել եմ, այդ աղջկանից ոչ մեկ ոչի բան չգիտի։ Պապամ, դու մասիսն ես, որ տեղը խոսում ես, քեզ սաֆատ։ Ոչ եմ ուզում եք զանգեք, համոզվեք, ես ձեր ավեսը չունեմ։ Հալա սպասես այդ անգուշին բերեմ։ Դա, դա։ Հեսա հեռախոսը, վերցրու զանգի, դա ջան։ Բայ։ Հայ։ Արբի ջան, արի խոսելու բան կա։ Ես ձեզ հետ հետո կխոսեմ։ Ձեր պատճառով Հռոմսին ես վատացել եմ։ Հետո կխոսեմ ձեր հետ։ Լավ է, Մամի ջան։ Դու մի շեղվի, հա, զանգի։ Ապա միանի ես գուշի վրա կոճակին տեստում, որ զանգեմ։ Հալա մետ։ Հլա մետ սանք խպի, տելևոն արա, մասիսին, զրո, զրո, մետ էլ զրո արա։ Գիտեմ, գիտեմ, զանք։ Զրո տասնը հինք։ Հա, գիտեմ, սուս։ Հա, երկու հատ զրո արա։ Արել եմ, բայ։ Հլա սպասեք, տեսեք գլխների դինչ օին եմ տնելու։ Որ Երանի տակ ամեստի։ Հուրի ջան, ես դեղը բերեցի, ասի որ խմես, ներվերդ կհանգստանա։ Ես ի՞նչ ծախի հոտա, ծախել ես։ Բայ, ես ծխում եմ, արբի։ Ոչ։ Բա ինչ ես ասում։ Բա ծախի հոտա գալիս։ Երբ դրսից ա գալիս։ Ապա դրանը բացել ես փակի։ Երևի, երևի։ Արբի, հիմա ես ինձ ո՞նց պահեմ հարազատներիդ մոտ։ Հլը տուն չէ մտած, վրա տվեցին ու քիչ է մնում մազերս փիտ էին։ Դե, յասինքս տեսավ, Հուրի ջան, տարինակ էր, բայց սպասելի քեզի ասեմ։ Ինչ ա նշանակում սպասելի, արբի։ Հուրի ջան, այդ համեստը այն տեսակ խորը սպիներա թողել հարազատներիս հիշողության մեջ, որ մենակ անունը լսվիս սարսուրը անցնում մարմիններով։ Ինչ արել էդ համեստը։ Ավել լավ քեզի չասեմ, չիմանաս։ Մե բան կարող եմ ասել, որ հրեշը ինքը կենտանություն էր առել էդ աչկա մարմնի մեջ։ Ա, դու չասիր, արբի։
Ես չեմ չափազանցնում, իրականությունն եմ ասում։ Քեզի ասեմ, որ ես էլ եմ հիշում մարմնովս ռեսուրսում։ Լավ, պարզա, ինչի ձենոնք էտենց վատացան։ Պետք է ուղղակի իրանց հասկացնել, որ ես համեստը չեմ։ Հա, համեստը չես, ցավը տանեմ, բայց սարսափելի նման ես համեստին։ Հիմա ես ինչ կրակնեմ անգել, որ այդքան էտ աղջիկը ինձ նման է, չեն հավատում տար անձնագիրս ցույց տուր։ Դե անձնագիրը պարզ է, ուրի ջան, բայց իրական ապացույցներ են պետք, էլի ասենք։ Այսինքն։ Այսինքն որն է, որ դու հեր, մեր, քուր, աղբեր չունես, որ գան ասեն, այսի հուրին է, այսի համեստը չի։ Չհասկացա, Արմի, կարող է դու էլ ինչ չես հավատում։ Բա որ ես քեզի չհավատայի, ես քեզի հետ կամստանայի։ Մամայիս, պապայիս չեմ հիշում։ Որովհետև փոքր ժամանակ ինձ տալ են մորքուրս, որ պահի, իրանք էլ գնացել են արտասահման։ Ու ես հիմա չգիտեմ իրանք ուր են ու որտեղ են։ Բանքո, մորաքույրը որտեղ է, որ հիմա։ Մեռել է։ Հեր է մեռել, որ։ Բա 90 տարեկան էր, ինչ աներ, չմեռներ։ Եանը ասի ուզում է ծանոթվեի հետ, էլի։ Լսի, հիմա ինչ եմ ասում քեզ, Արբի, ես քեզ շատ եմ սիրում։ Ոյ, ասա քեզ եմ շատ։ Միրոպե, միրոպե, լսի ինչ եմ ասում, հետո կասես, լավ։ Արբի, ես քեզ շատ եմ սիրում, Արբի ջան, բայց եթե քո հարազատները ինձ օր ու արև չտան ու շարունակեն հարցաքննել, ես կթողնեմ կգնամ։ Այդ տեսակ բան չասես, ինչպես ասում են այրուկին, մեմ արմին։ Դե եթե այրուկին մեմ արմին ենք, Արբի ջան, քո հարազատները տասա, որ թարգեն ես խոսակցությունը, եղավ, դե վերջացնեն էլի։ Հա, կասեն թող թարգեն վերջտանես խոսակցությանը, եղավ, ես քեզի խոստանում եմ։ Շատ, շատ, շատ։ Ոգը շատ ես այդ։ Այդ է, դու սարի բագաժը սիճացրա։ Բագաժնիկը բացա, հանի ուստա։ Դու ես կեզ ինչ ուստ այդ պարազի չան որդի, հա։ Համելետի ձև ես իմ ես խոսում, դու գիտես ես ով եմ։ Ով ես որ։ Ես ով եմ, ես Փայլակ բաբան եմ, վուդուի մոգության, էքստրացիզմի, սինցորիզմի, պինիցիլիզմի, բարձրագույն մոգ, շաման, մաստեր յոգ, ձերի հետ էլ ասենք թե թուղթ ու գրի, նավսի մասնագետը, հասկացար այդ տղա, թե սպաներ եմ անում։ Սպասի, լավ, սպասի։ Դո կամաց, վայրենի մեջը ջարդվող աբրենք կա։ Կամաց էր էլի, փողս տուր է թամ։ Այստեղ դու մի քիչ սխալվեցի։ Այ բալիկ ջան, ոչ թե ես պետք ես փոխտամ, այլ դու ինձ պետք փոխտաս, որովհետև իմ նման հարգարժան մարդու ես տեղափոխել, հասկացա՞ր։ Փողս տուր է թամ, դե զանը չունեմ։ Դա ես քո զանը վաբշե չունեմ, հասկացա՞ր, դա չէ պարազի չանորդի։ Ռադկաշի գնա դա չես ակն նավսեմ այն նավսածը բրդածը բռնում է։ Լսի ինձ, եթե չի տակ կրեմ, բաբա ես, ինչ ես, փողս տուր, ուղևարցդ վճար, ես եթեմ եմ, գործ ունեմ։ Հա, հան արի մոտիկ, արի մոտիկ, արի մոտիկ էլա, արի մոտիկ էլա։ Ես ինչ ես արում, հոպար։ Ամենա ես մազըտ տենեմ ես, ամեն ես մազըտ վարեմ, մինչև տուն հասնես 15 տեղ ինսպեկտորները կայնեցնելու են քեզի։ Մեկ, տուն մտար կնիկդ հարևանի տղամարդու հետ ազնելու, երկու, այդ իլը ոչինչ, առավոտը գարաժի դուրը բացելու ես, մաշինդ գողցած տարածելն են, հասկացա՞։ Օփը, օփը։ Ամի վառեմ թե չի ասա։ Վառում եմ, հա։ Չէ, մի վառի։
Քես պայքո փողը ես եթեմ եմ։ Այդ ուրիշ։ Ես էլ կրա կորկներ ես նախսոտ դիցել որդուց հաստվա։ Рад кажи гена саба гяда. Ара, ари фкуда кирам. Сранис карели ер мергу копе кпснел. Лав. Չի քերի։ Բայց զիբիլարը։ Այն մայմունի շորին է հակելա յանի թազա մարտա դարը։ Բարեմ քերի ջան։ Կան տերը դարը։ Մի քայլ առաջ եկար ախպեր, տեղում չի գանգետ անում եմ դարվասի վրա։ Դու ախբախ բիզա, հիմի ես այնպես գերբնական շնոր կեմ ձեր կերը, որ մի հատ նավսեմ անից եմ, չէ՞։ Տեղի վրա կսատկես ու չորանաս, հասկացա՞ր։ Հրե, այ դանես կմանես կը մեր վրա չի ազդում այ գյադա։ Ոնց որ ռուսնասուն պլևատ եղադել նա դիբյա։ Դո լսի բիձա։ Այդ դու ինձ լսի, պարազիտ շանվորդի։ Ես ոնց որ ասմա քո վերջնա։ Ես որոշել եմ քեզ հենց տանը շեմի դեմը գյուլեմ։ Թե չէ քեզ որ թողինք տուն, էլ շատ դժվար կնի քեզ ընդուցանելը։ Բայց դե ես բարի մարդ եմ, ախպեր ջան։ Ու քեզ ընդրուցան հնարավորություն եմ տալիս, որ ինքդ որոշես ինչ բալանդով ես ետալու այն աշխարհ։ Երկու տարբերակ կա։ Մարդասիրական ու բարբարոսական։ Տարբերակ մեկ, ախպեր։ Ես կրակում եմ ուղիղ աշկիտ, ու դու դրանից հետո էլ փրկվելու ոչ մի շանս չունես, ախպեր ջան։ Էդի մարդասիրականը։ Տարբերակ երկրորդ բարբարոսական։ Սերոժես Վեդրոյի մեջի քարերով այնքան է տալի գլխիդ մինչև վարի ես եթում։ Վայ ճպել։ Ես գիտեի խելք ես հավաքե գլուխդ, բայց նույն փողոցայի խուլիգանն ես մնացել այ մարդ։ Գլոբալ մտածի մի քիչ այդ ախմախ ուղեղը չի մտնում։ Մտածածա, մտածած դու արխային մնա։ Շուտար արա անդրությունը կադար ես քո ժամանակը չունեմ։ Զահրմար քարու քաթաղ ինքես ռեխդ բացե ու հրրում, հա? Ցանցի որ գյուլի, սա գժի թուղթ ունի կպլստա, բայց դու ախմախ։ Քեզ եկ տանենք մցնեմ բերդ, հասկացար այ հավ։ Ես էլ գժի թուղթ ունեմ, փայլակ ջան, արխային մնա։ Ոայ փայլակ, ոայ Սուրբ Բարթողոմեոս, դու ես ինչ անբախտ տղա դու սեկար այ մարդ։ Մորդ կողմից մի հատ նորմալի սան բարեկամությանդ մեջ չեղավ այ մարդ, մեկը քիչ, մեկը աննորմալ, մեկը խփտված։ Հիմա է դարը յոլա գնա։ Բայց նայեք ես ինչ եմ ասում, փայլակ։ Եթե նախ տանես են 10000 դոլարը, հենց հիմա 10 ինձ, որ Ամերիկա գնալուց առաջ քցիր նոր թռար։ Կարողա թողեմ սաղսալամատ ռադդ քաշես այդ աստուց։ Ասկո պապայի սազի զարև մի կոպեկ փող չունեմ։ Սաղ փողերը տվել եմ ուսմանը, դե սովորել եմ ես։ Շոբարա։ Ինչու՞ սեմարա։ Կարողա Ամերիկանից Օքսֆորդից ավարտել վրեկներս խաբար չկա։ Չէ, չէ։ Դրանից բարձր։ Ես իմ ինձ գերբնական հզոր ուժ ունեմ, որ ես ու դու կարանք նստենք, փողը շփշփալ են իրան գա։ Չեմ հավատում ես փայլակ։ Այդ քո հերթական մուդիլով կեկնա։ Դու չայնեմին հավատաս, քյորին հավատաս, այլանդակ բիծա։ Պարազիտ նիգաձայ։ Չայնեմին հավատաս։ Սերոժ, ասկանաս։ Որտեղ եք այ մարդ, ես ի՞նչ եք անում։ Ես ի՞նչ։ Ես փայլակ չի։ Էդ դու ես այդ տղա։ Դոմաս եմ շում բալակ թունելա Ռոզա ջան, ախպերը եկել է Ամերիկայից։ Նվերներով ամեն ինչով, բամոց քերագին ջան։ Այդ տղա։ Ես դու ինչ ես պապուտ զենք ու զրահ կապել։ Կապել եմ, որովհետև պատրաստվում եմ մարտամեգին, ել չասեմ ու գյուլեմ ղրգեմ այն աշխարհ։ Ես էլ մարտամեգին չեմ ասիում, հայլակին քայերով խփելու եմ քերագին ջան։ Ախ պատրաստվում եք քայերով խփել ու գյուլել, հա։ Այ Ռոզա ջան, ես գիտեի, սրանք խելք են հավաքել։ Բայց ավելի են ապուշացել, այ մարդ, լակոդություն ունանում Ռոզա ջան։ Արա, եսա ես քեզ ապուշացնել ցուց կտամ, արա, այս սորի չշամբորդի։ Էս կոնդախով մի հատ կտամ կծխեմ գլուխը, արա։ Հա? Արա, այ կոնդակ։ Բաբա, արա Ռոզա ջան, դուր։ Ես էլ քեզ։ We'll be right back.
Դիտեք հաջորդ սերիայում։ Նարոյնայ, նարոյնայ, ամբարձ ման երկու շաբաթ։ Արի հելենք դուս, ես ոնց որ գիտեմ, ոնց համեստի բացահայտենք։ Եսի ընտիր ֆիրմա Աբրանկա, հելի մատ համվիտենանք լավարով, ատա թիջե։ Իտի չիրս ասում, բայլա, ավի լանդակ։